Լինում է չի լինում, միջին վիճակագրական Միհայ է լինում։ Նա սիրում է իր միջավայրը, ընտանիքը, պաշտում է իր ծնողներին, գերագնահատում երեխաներին, դեմ չէ երբեմն դժգոհելուն, փորձում է աշխատել կամ ավելի ճիշտ յոլա գնալ։ Բայց ունենում է մի շատ հիմնավոր խնդիր, ինչով էլ որ փորձում է զբաղվել, մի տեսակ խթանի պակաս է ունենում։ Սկզբում ոգևորվում է, ապա որոշ ժամանակ անց սկսում է զգալ, որ ոգևորությունը հետզհետե նվազում է։ Պատճառաբանությունների պակաս չկա, երկիրը փոքր է, փող չկա, գործ չկա, մարդիկ ու հատկապես ղեկավարությունը լավը չեն եւ այլն։ Իսկ դժգոհությունն այնպիսի ունիվերսալ բան է, որ մեծ հնարավորություններ է տալիս։ Եվ ցանկանում եմ իմ դժգոհությունը հայտնել։ Ես այսօր ամբողջ օրը ուղիղ եթերներ եմ անում, սակայն ոչ ոք չի գալիս իմ ուղիղ եթերին։ Միջին վիճակագրական մեր հայի համար ամենից դժվար խնդիրներից մեկն առաջանում է ամռան սկզբին։ Հառնում է մի հարց, որի պատասխանը դժվար է գտնել. ինչպես կազմակերպել հանգիստը։ Ճիշտ է, մի կողմից պետք է հանգստանալ, քանի որ արձակուրդը հենց դրա համար է, բայց մյուս կողմից էլ ընտրություն գրեթե չկա, որովհետև կան քարացած պատկերացումներ հանգստի կազմակերպման վերաբերյալ։ Հայկական հանգստի առաջին բաղադրիչը խորովածն է, այսինքն եթե չկա խորոված, ուրեմն չի կարող լինել նաև հանգիստ։ Հետևաբար հանգստի առաջին փորձարկումը բացության է։ Միջին վիճակագրական հայը հավաքում է իր ընտանիքի անդամներին, կրկնակի ավելի շատ մարդու համար սնունդ է գնում, որի առօրյա բաժինը հասնում է բնականաբար մսին եւ օղուն եւ մեկնում է քաղաքից դուրս։ Շատ փոքր երեխաներին չհաշված ողջ օրը բոլորով աշխատում են, փայտ հավաքում, կրակ վառում, բադրիջանը կլպում, սեղանը գցում, ապա հասնում է օրվա բաղձալի պահը, բոլորով սեղան են նստում։ Բնականաբար հնարավոր չէ խուսափել խմելուց, թեև սկզբում որոշակի սեթեվ թանկներ են լինում, թե մեքենայի ղեկին խմել չի կարելի։ Վիդեոն է ծանրավ ոստիկանություն։ Բայց միջին վիճակագրական հայի հանգիստը չի ստացվի, եթե չկա բարձր երաշխություն։ Առավել ևս, եթե շրջապատում ուրիշ հանգստացողներ կան, որոնք պարտադիր պետք է տեղեկանան, թե ինչքան լավ է հանգստանում մեր հերոսը։ Իսկ ընդհանուր պատկերացումն այնպիսին է, թե որքան բարձր է երաշխությունը, այնքան ավելի ուրախ ու լիարժեք է հանգիստը։ Դեցիբելներով չափվող երաշխությունը հայկական միջավայրում ամենուր է, բացօթյա հանգստից մինչև հարսանյա ծարարողություններ։ Ասել, որ դա արվում է միմյանցը չշփվելու համար, ճիշտ չէ, որովհետև մյուս կողմից էլ առանց խոսքի հնարավոր չէ հայկական սեղան պատկերացնել։ Հանգստի այս մոդելը կիրառվում է ամենուր, եւ կարճաժամկետ եւ երկարաժամկետ հանգստի համար։ Կարևոր չէ ծով է, անտառապատ տարածք, թե սրբավայր։ Կարևորը ավանդույթի պահպանումն է, որը պետք է բացառի ինտելեկտուալ ճանաչողական որևէ բաղադրիչ։ Պետք է լինի աղմկոտ ու մսային ալկոհոլային, եւ պարտադիր պետք է ունենա աղբային մնացորդ։ Ինչ որ մենք մեր բնությանը այսօր անում ենք այդ պլաստիկի արցունքում, այդ հետևանքները ուղղակի ես ոչ ասեմ սարսափելի են, համար անդրադառնալ սարսափելի են։ Ինչ որ մենք տեսանք նաեւ Սևանի ավազանում, առավել ևս միանգամից բոլոր մասնակիցների համոզեց են մտքում, պետք է շտապ եւ շատ լուրջ միջոցառումներ ֆերմարկել։ Ի վերջո օգոստոսի վերջին միջին վիճակագրական հայը վերադառնում է իր տուն, վերադառնում իր աշխատանքին ու պարզում, որ ավելի շատ հանգստանում է աշխատելիս, քան հանգստանալիս, քանի որ աշխատելիս գոնե նորմալ քնում է։ Ամեն դեպքում արձակուրդն անցկացնելու պարտականությունը լուծված է մինչև հաջորդ ամառ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։